Հայաստանի Հանրապետությունում այս պահին, երեկվանից սկսած։ Հա, դե երևի թե Սամվել Կարապետյանի հետ կապված։ Դե բնականաբար։ Ես շատ հակիրճ ասեմ, ուրեմն ՀԵՑ-ը Փաշինյանը հայտարարել է, որ ազգայնացնում է։ Այո։ Ես համակարծիք եմ իր գնահատականի հետ, որքան էլ տարօրինակ է, բայց Հայաստանի Հանրապետության կողմից չի ազգայնացվում, Թուրքիայի։ Այսինքն այդ ՀԵՑ-ը արդեն բանակցություններ են գնացել, Akça Energy կազմակերպությունը այդ ՀԵՑ-ը շուտով գնելու է։ Ինչ Energy? Թուրքական ընկերություն է։ Akça Energy, այո, թուրքական։ Սա էլ բուն պատճառը այն կապիկության, որ երեկվանից Փաշինյանը բեմադրում է։ Անունը ազգայնացնում է, հետո պարզում է, որ շատ պարտքեր ունի, հետո այդ պարտքերը պետությունը ենթադրենք չի կարող փակել, հետո տարբեր ընկերություններ են հայտ ներկայացնում եւ հաղթում է, ենթադրենք, թուրքական Akça Energy ընկերությունը։ Այդպես։ Եւ այդ բանակցությունները վարել է Փաշինյանի սրտի օլիգարխը։ Ո՞վ է Փաշինյանի։ Ես չգիտեմ, էդ էլ դուք կասեք, ով է իր թիվ 1 սրտի օլիգարխը։ Խաչատուր Սուքիասյանը։ Այսօր էլ թևը մտած ընկած գնում էր։ Այսօր էս Խաչատուր Սուքիասյանը կադր կա, ազգային ժողովում թևը մտած, թևը մտած, սենց կողքից որբի պես քայլում էր Նիկոլի կողքով, ինչ որ բաներ ասում, վերջում էս ձեռը տվեց ու գնաց։ Իսկ որտեղից, եթե դեմ չեք այդ տեղեկությունը, ինչ որ տենց դուք ունեք ձեր բաները, հա? Այսպես ասած, բայրակթարները։ Սոցիալական ցանցում մի տելեգրամյան ալիք կա, բավական լուրջ ալիք է, ֆոնդ ստրատեգիսկի կուլտուրի, ինքն է տարածել, բայց ես էլ իմ աղբյուրներ ունեմ, ես այսպես ասենք, ոչ թե օդում կախված լուր, այլ մեծ հավանականությամբ պետ է, եւ այդ բանակցությունները շատ ավելի վաղուց են գնացել, ընդ որում Փաշինյանը խոստովանեց, որ մեկ ամիս առաջ ինքը կառավարությանը հանձնարարել էր նայել, թե ինչու մարդկանց հոսանքը գնում է պարբերաբար, ոնց են աշխատում ՀԵՑ-ը եւ պատրաստել փաթեթ նաեւ իրավական ՀԵՑ-ը ազգայնացնելու։ Այդ ընթացքում բանակցություններ ա գնացել։ Ավելին ասեմ, սպասեք երկրորդ մեր երկրի համար կարևոր պղնձամոլիբդենային գեոպրոմայնինգ կոմբինատի Թուրքիային հանձնելը։ Դրա շուրջ եւս բանակցություններ են գնում թուրքերի հետ։ Այսինքն գլոբալ առումով ըստ այս տեղեկատվության կարանք ֆիքսենք, որ Նիկոլ Փաշինյանը ոչ թե ազգայնացնում է, այլ վերցնում է, որ ՀԵՑ-ը վերցնում է, որ դա թուրքերին։ Ու դա թուրքական պահանջների մաս է կազմում, ճիշտ եմ հասկանում։